Բարև ձեզ։ Ազատություն TV-ի ուղիղ եթերում Facebook-յան ասուլիսն է, այսօր մեր հյուրն է դերասան Սերգեյ Դանիելյանը։ Բարև ձեզ, պարոն Դանիելյան։ Բարև ձեզ։ Պարոն Դանիելյանը իր նորաստեղծ կուսակցությամբ, քաղաքացիական ակտիվ քայլ կուսակցությամբ պատրաստվում է մասնակցել ընտրություններին։ Պարոն Դանիելյան, նախ մինչև Facebook-յան հարցերին անդրադառնալը, ինչ անցավ ձեր մտքով եւ ինչու քաղաքացիական ակտիվ քայլ, հատկապես եթե հիշենք հապավումը։ Հապավումը դա Նույնպես հա, կուսակցությունը ստեղծելիս ոչ էս մտածում ինչ հապաղում պիտի ունենա, հա, ասենք կան էլի անբարեհունչ հապաղումներ, ու մեզ այդպես ստացվեց, ասենք, սկզբից քաղաքական ակտիվ քայլ էր, բայց հետո հասկացանք, որ մենք քաղաքականությամբ չենք զբաղվի, մենք ավելի քաղաքացիական այսպես բան, և ասենք քաղաքացիական ակտիվ քայլ, քաք, այսպես Լավ, հիմա անցնենք հարցերին։ Արան Էրսիսյան ասում է, ձեր կուսակցության անվան հապավումը ցույց է տալիս այն տեղը, որտեղ հայտնվել է մեր երկիրը, և բնութագրում է այն մարդկանց, ովքեր երկիրը հասցրել են այսօրվան։ Դուք ինչպես եք պատրաստվում երկիրը այս վիճակից դուրս բերել, և ինչպես պիտի այդ մարդկանց բացատրեք, որ եթե Պուտինը մի խոսքով այսպես ծրագիր, որ ազգային ժողովում պետք է, ասենք, քանի որ մենք առանձնապես այդպես անելու բան չունենք քաղաքական ասպարեզում մեր, քանի որ քաղաքացիական լինելու օրինակ, այդ մակաբույծ կառույցում կարելի է զբաղվել բարեգործությամբ, ասենք աշխատավարձները, եթե հաշվես ազգային ժողովի, եթե չեմ սխալվում, միջինը 400,000 է, չէ՞, ասենք, հա, Պատկերացեք, եթե մի կուսակցություն մտնի, մի 30-40 հոգի մտնենք, եթե ամեն մեկը իր աշխատավարձից, ասենք, հատկացնին գումարներ, ապա կարելի է, ասենք, չգիտեմ, քաղցկեղով հիվանդներին կամ որևէ այլ, ասենք, մեկին, ասենք, օգնել։ Բացի այդ, գիտեք, հարուստ մենք բոլորս պրոֆեսիոնալներ ենք, ասենք, ես էլ եւ Արման Սուլեյմանյանը, նա քաղաքի ստեղծողներից է, այսպես ասած։ Մենք մեր աշխատավարձը ստանում ենք, ունենք, բայց կարող եւ քանի որ մեր մոտ քաղաքականությամբ զբաղվում են միայն այն մարդիկ, որոնք որ մասնագիտություն չունեն մեծ հաշվով, հա, որով եթե մարդ կարգին բժիշկ է, կունենա կլինիկա, եթե մարդ, ասենք, իրավաբան է, ասենք, կզբաղվի իրավաբանությամբ, մի խոսքով, մենք ունենք, մենք դա, ասենք, դա չի մեր խնդիրը, մենք ուղղակի դեղ կզբաղվենք այդ տես գործերով, մեկ-մեկ կանք քվեարկենք, չենք ուզի, չենք քվեարկի, ես չեմ կարծում, որ մյուս կուսակցությունները ինձ անց լավ են, ասենք, Այսինքն, ինչով, ինչ համեմատականությամբ որոշվեց։ Դե գիտեք ինչ համեմատական որ ասում, որ նայես, ասենք, երկրի վիճակը և տեսնես, ասենք, գործնեությունը իրանց բան, ինք հասկանաս, որ մենք ենք անել, ասենք, վատը չենք, ասենք, քաքը ոչինչով չի տարբերվում իրանցից, բացի այդ մի մոռացեք, որ մենք նաև իշխանամետ կուսակցություն ենք։ Այսինքն, քաքը միշտ իշխանության կողքին է, միշտ, նա իշխանամետ է, ամեն ինչ անելու է, որ իշխանությանը օգնի, և միշտ իշխանության թիկունքում կանգնած է քաքը, միշտ, ու կային վայրահաչոցներ կան, որ հա, այսպես է, դուք հանրապետականներին եք կպրում կամ ես իմինչ, ոչ, մենք չենք կպրում, մենք իրենց մի մասն ենք, և միշտ կարող եք մեզ ապավինել, ասենք, մենք ձեզ միշտ կօգնենք, միշտ։ Լավ, հիմա սա լուրջ է, թե հումոր, որ դուք որոշել եք ձեր կուսակցությունով մտնել քաղաքականություն, իսկապես, որտեվ մարդիկ չեն տարբերում լուրջ է, թե հումոր։ Ես կարծում եմ, մենք աշխատում ենք այն մարդկանց համար, ովքեր որ կողմնորոշվել են ու տարբերում են լուրջը հումորից, իհարկե լուրջ է։ Իհարկե լուրջ է։ Հիմա լուրջ հարցերին, Արթ Օհանյան, ձեր արտահայտած կարծիքների ու մտքերի համար որևէ հետապնդումների չեք ենթարկում առհասարակ։ Ինչու, ես իշխանամետ եմ, ես ինչու պիտի հետապնդումների, ասենք, ենթարկվեմ։ Բացարձակ, ես ասենք, անում եմ այն ինչ, որ պետք է անեմ։ Դե դուք իշխանամետ եք, բայց անընդհատ եթերով ես տեսնում եմ, որ քննադատում եք ձեր հաղորդումների ընթացքում հիմնականում հենց հանրապետական կուսակցությանն եք քննադատում, այդպիսի իշխանություն, իշխանամետ կուսակցություն կա։ Այսպես բարի, այսպես բաներով, հա, մեր դրդապատճառները բարի են։ Բարի նկատառումներով։ Ասենք, բարի նկատառումներով։ Ընդհանրապես, եթե քիչ ասենք լրջանանք, ապա հրապարակախոսությունը չէ, բանը, քաղաքական սատիրան ինչ է, քաղաքական սատիրան դա հայլի է, ու դու պարում ես իշխանավորը երեսին, նա ինքը իրեն տեսնում է ամաչում է,
Կամ չի համաչում, կամ բան, հա, ասենք, եթե դու մի բան ես ասում, որ իշխանությանը հաճելի չի, բայց ունենում ես 30,000 բան դիտում եւ մի այդքան էլ ասենք լայք, մարդ պիտի մտածի, օրինակ ինչի այդպես եղավ, չէ՞, ասենք կարող է ինչ-որ մի քայլ փոխել իր մեջ, ես չեմ հավատում, որ կփոխի, բայց համենայնդեպս դա էլ իմ գործն է, նայել իրենց գործն է, այսպես։ Լավ, հիմա Հարություն Գրիգյանը գրել է, ինչ է անհրաժեշտ քաղաքացիական ակտիվ քայլ կուսակցության անդամ դառնալու համար, ինքը հապավումով էր գրել, եւ ինչ ծրագրեր ունի ձեր կուսակցությունը։ Ծրագրեր ես ասացի ինչ ունի, նախ եւ առաջ ազգային ժողով անցնելուն պես մենք կանցկացնենք իշխանության եւ բոլոր կուսակցությունների հետ, նաեւ իշխանամետ կուսակցությունների master class-եր, ու քանի որ ես դերասան եմ, ասենք ես master class կանցկացնեմ բոլորի հետ, թե ինչպես կարելի ասենք 40% աղքատության մեջ կամ ծայրահեղ աղքատ մարդուն, որը որ 30% է, ասենք Շիրակի մարզում, ասենք ապուշ դեմքի արտահայտություն ընդունել եւ ասել որ ամեն ինչ լավ է, ասենք դա էլ է, դա մասնագիտություն է, հասկանում եք, դա ասենք իրանք որ ասում են, իրանք չեն հավատում, չեն հավատում, ես կասեմ դա ինչպես անել, հա, դա էլ կլինի օգնություններից մեկը, ասենք ինչպես բացատրել ժողովրդին, որ ու մարդը Լոս Անջելեսում մեքենակ վարում է, Փարիզում մեքենա վարում, ես իմ մասին եմ խոսում, Մոսկվայում վարում ես, ոչ միտեղ ասենք ես տուգանք չի գալի, հենց մտնում ես Երևան, մտար Վրաստանից, մտար կենց միանգամից, ասենք էդի տուգանք, լուսանկարվեցի, չեմ հասնում ժպտա մախրել, այ դա էլ պետք է ինչքան ասենք դերասանական վարպետություն բան հետ որ իդիոտի տպավորություն չթողնես ու բացես որ ժողովուրդ ջան դա դես համար է արվում, ասենք քանի որ նրանք շատ այսպես անբարե նպաստ պայմաններում են հայտնվել դրա համար քաքը ամեն ինչ կանի որ պիտի օգնի իր իշխանությանը եւ ասի որ հարցերում ոնց ասենք ապուշ վիճակից դուրս գալ, դրա համար եմ ուզում գամ ազգային ժողով որովհետեւ ես ամեն մի քաք գնում ես չգնամ։ Լավ, Լևոն Զաքարյան, ձեր կուսակցության հապավումը շատ ավելի սազում է իշխող կուսակցությանը, ինչ կասեք։ Ես կասեմ ոչ մեն իշխ, իրոք չէ, ինչի՞ է, ասեն, հա, դա այդ բառը նկատի ունի, հա։ Այո, հապավումը։ Մենք էլի շատ անբարեհույն հապավում ունենք, ասենք, եթե կա հակ, ասենք, ինչի՞ չենի հակ, ասենք, դու ինձ ասեք։ Իշտաբեցին։ Ընդհանրապես մեր հապավումները շատ ասեն։ Ինչի՞ կարծում որ այդ համեմատությունից կարող են օրինակ հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչները վիրավորվել։ Գիտեք, ես ոչ թե կարծում եմ, այլ ասենք համոզված եմ, թե ինքնասիրությունն է վիրավորվում, բայց այսպես մի հատ բան կա, գիտեք, կվիրավորվի նա, որ դա իր վրա վերցնի, ես համոզված եմ բոլոր կուսակցությունների մեջ կա նորմալ մարդիկ, նաթիստների մեջ էլ կան նորմալ մարդիկ, կային նաև կոմունիստների մեջ, հայրիս կոմունիստ եղել նորմալ մարդեր, բայց դա չի նշանում, որ երևույթը ինքը որպես այդպեսին ասենք լավն է, հա, դրա համար ես ասում եմ դա երևույթին ոչ թե անznապես ինչ որ մարդկանց։ Իսկ եթե ինչ վիրավորեցիք, թե ուղակի գնահատական տվեցիք։ Գնահատական տվեցի։ Հիմա Հովհանես Գևորքյանը ասում է, ողջույն պարոն Դանիելյան, հարցս Սփյուռքից մեզ դրսում բնակվող ՀՀ քաղաքացիներից թույլ չեն տալիս ընտրել, բայց սիրահոժար ընդունում են մեր գումարները։ Արցախի ու ցեղասպանության հարցով մեր քաղաքական օգնություն, մեր քաղաքացիներից օգնությունը պահանջում են մեզնից գալ ու ծառայել հայոց բանակում, $1000 նվիրել Հրանուշ Հակոբյանին եւ այլն։ Ինչպես է քաղաքացիական ակտիվ քայլը վերաբերում այս ամենին։ Իսկ եթե լուրջ շնորհակալ ենք ձեզ, որ դուք շատ ավելի լուրջ ձեռք լուրջեք ու ձեր հումորի մեջ այսքան ամբողջ ազգային ժողովն ու կառավարությունը խոսքով ձեր հումորի մեջ է։ Հարց մոռացա արդեն։ Ասում եմ, մեզ բարի տեղ չեն դնում, բայց հենց հիշում են, որ պետք է օգնություն ուղարկենք։ Դե մենք Սփյուռքի միշտ օգտագործել ենք, դա այդպես է, բայց դե այքես ման, Սփյուռքն է պետք է այնենց կառույցներ ստեղծի, որ օրինակ տեսեք, իսկ ինչ եթե ասենք Հայաստանին փող է պետք, պարզ է, չէ՞, ասենք ճանապարհներ են սարքում։ Անկամից դիմում ենք Սփյուռքին։ Այդ գումար ինչու եք սպասում, որ դեզանից իշխանությունը սկսի, ասենք, մուրալ այդ փողը կոպի-կոպի դասած կամ ստիպել որ դա։ Դուք ինքներդ ստեղծեք կառույցներ, որոնք որ կվերահսկեն, հա, եւ որոնք որ ստեղ ինչ-որ գործեր կանեն։ Ես ինձ թվում է այտենց ավելի ճիշտ կլինի, քան թե դու պարզ է որ այդ ցաղեկած փողի մեծ մասը փոշիանում է այդ ցաղեկ, ասենք, մարաթոն մեր կամ էսիմ ինչ, մեծ մասն է թե փոքր մասը չգիտեմ, բայց փոշիացում կա բնականաբար։ Դրա համար կարելի է այդ կառույցները ստեղծել, ընդդեղից ստեղծել, ընդդեղից էլ վերահսկել։ Ընդդեղից էլ ղեկավարել։ Վերահսկել։ Իսկ այն, որ ասում է, դուք ավելի լուրջ եք ձեր հումորի մեջ, քան ազգային ժողովը։ Դե նա, դա իր կարծիքն է։ Ես հումոր ընդհանրապես չեմ տեսնում, լուրջ է ասում, դա ավելի չէ։
Հովհաննես Սարգսյան, պարոն Դանելյան, ձեր կուսակցությունը ունի ղեկավար, այլ կերպ ասած ով է ձեր կուսակցության գլխավոր K.A.K.K.Lanը? Ես եմ, իհարկե, Քաքի վեհաժողովի նախագահ, ես եմ, Արման Սուլեյմանյանը դա մեր ուղեղն է, Քաքի ուղեղը, այսպես ասած, նա շատ հաճախ ձևակերպում է մտքեր, ասում է, իր դե պրոֆեսիոնալ ժուռնալիստ է, ասում է, նա քաղաքականությամբ չի կարող զբաղվել, որտեղ մարդ իր գործի կարա թողնի։ Ոչ էլ դուք, որովհետև դերասան եք։ Հա, բայց եթե ընկնենք ազգային ժողով, ավագին փող կաշխատենք, ինչու՞ չէ։ Ոնակ տեսեք, դուք պատկերացնում եք, ասենք, այդ ԵԿ-ի ապարատը, ասենք, պահելը եւ այդ քան աշխատավարձ տալը, դա ինչ գումարների մասին է խոսքը։ Ասենք, դա այնտեն 1000 դրամը չէ, որ ասենք, սա, ասենք, հիմա պետք է ավագեն, ուղարկեն բանակ կամ այսինչ չէ։ Դա հսկայական ծավալի գումարներ, որ փոշիալ, մենք գոնե դրանով կարող ենք օգնել, եթե մտնենք ազգային ժողով, ասենք, երկու այդ գումարով կօգնենք, չգիտեմ, կալանավորների ընտանիքներին, ասենք, նույն ասենք, սաստաց ռերի ասի երեխեքին կարելի օգնել, թեպետ ասենք իրենց միգուցե քայլերը ես որպես ած չեմ ընդունում, որովհետև զենքով բան չեն լուծում, բայց ազնիվ մարդիկ է, չէ՞, եւ իրանց ընտանիքներն էլ ասենք պետք է ապրեն, ոչ թե հալածմեն։ Բայց ինչով են հարց լուծում, օրինակ ձեր տարբերակը ձեզ։ Ով են հարց լուծում, մենք։ Չէ, որ ասում եք զենքով հարց չեն լուծում, իսկ ինչով։ Գիտեք, ես դա քաղաքական հարց է, ես չգիտեմ ինչով են հարց լուծում։ Օրինակ ժամանակին Գանդին ինչպես հարց լուծեց։ Համընդհանուր այսպես մեդիտացիայի մեջ մտավ ժողովուրդ եւ լուծեց այդ հարցը, հասկանում եք։ Իսկ զենքով, ասենք դուք պատկերացում եք, եթե Աստված մի արասը, եթե ստացվեր, ինչ որ իրենք ուզում էին, ով էր գալու իշխանության, բանը, Սարի թաղի, ասենք ավտարիտետները կամ բան, էլի կներ նույն, ինչով են տարբերվում, ասենք այս ավտարիտետներից եւ այլ։ Լուծում չի, պորտկում է, ազնիվ պորտկում է եւ այլն։ Իդեպ ասենք մենք կօգնենք նաև ասենք այն ոստիկաններին, ընտանիքներին, ովքեր որ զոհվեցին, որտեղ էլին այս հայերը։ Հովհանես Սարգսյան ասում է, հաշվեք, որ մի ձայն արդեն ունեք։ Իդեպ հետաքրքրվել եք կուսակցության համակիրներ ունի կուսակցությունը թե ոչ, կուսակցության անդամներ ունի թե ոչ, երբ է գրանցվելու։ Դա լուծում է Արման Սուլեյմանյանը, մեր ասպես ասած ուղեղը։ Այո։ Ես կուսակցության պիարն եմ, հա, ասպես ասած։ Համնոտը։ Ո՞նց է կանում այդ PR-ը։ Այսինքն, ֆունկցիոնալ փող են տալի, որ գան ես առանց փողի կինում։ Այստեղ փողով ոչինչ չի լինում։ Սերգեյ Հայրապետյան, պարոն Դանելյան, արդյոք ձեր կուսակցությունը պատրաստվում է միասնական ճակատ կազմել որևէ այլ կուսակցության հետ։ Եթե այո, ապա ի՞նչ ընդհանրություններից ելնելով եւ ում հետ։ Եթե ոչ, ապա ինչու՞։ Միասնական ճակատ, ասում եմ, միմյան իշխանության հետ եւ միայն ասենք, ասպես ասած, իշխանամետ կուսակցությունների հետ։ Մենք իրենց հետ ենք։ Մենք իսկ ըստ ձեզ ո՞րն է անդիմադիր կուսակցությունը, որի հետ չեք ուզում իշխանական ճակատ կազմել։ Քանի որ ասենք առանձնապես այդ process-ներից բան չեմ հասկանում, ինձ թվում է, որ անդիմադիր մարդիկ կան, ասենք դա Նիկոլե Փաշինյան, Զարուհին է, Պոստանջան, կան էլի Բաքշյանը, կան մարդիկ, ցավոք նաև կան երևի մարդիկ, որոնց ունես առունները չգիտեմ եւ իրենք այդպես ակտիվ չեն, եւելի կան անդիմադիր են։ Իրենց հետ մենք իհարկե չենք լինի, մենք ունենք միայն իշխանության հետ, որովհետեւ եւ այդ կոճակը, որ ասենք, ասենց իրենք սխում են, մենք երկու անգամ կսխմենք, ասենց, հա, որ ասենց էլի լավ է, էլի որ ասենց սխմենք մենք այդ կոճակը եւ եւս մենք ասենք լավ օրենք ընդունվի իր երկրում, այո։ Իդեպ շատ լավ մի հատ օրենք ընդունվեց, ասում են հիմա երբ որ նկարվում ես, ուրեմն քեզ չեն ծանոցում, ինչու սայդում կախում են, ու թքած ասենք դու ունես համբյուտեր չունես, դու ասենք տրակած 06-ով էդ մտել ես ասենք Երևան կանաչի ցախ ու կենց նկարվեցի գնացիր ընդեղ, կան շշտաշտավ, դեսեք ինչ լավ օրենք է, դեսեք ինչ մտքի թռիչ, բա ո՞նց չաջակցես սրանց, հասկանում ես, բա ո՞նց շոկնես, բա ո՞նց ձեռքերը չպաչես, տղի ջան, քակը ձեր հետ է 1000%, եթե դուք իմացեք բոլոր ընտրություններին ամենտեղ, ես ու իմ ընկերները միշտ ձեզ կաջակցեն, այո։ Լուսինե Սողոմոնյան, ողջույններս քաղաքացիական ակտիվ քայլ կուսակցությանը։ Պատասխանեք, խնդրում եմ, մի քանի հարցի, 6 հարց է գրել։ Մշակույթի նախարարի ՀՀԿ-ին չանդամակցելն ըստ ձեզ պլյուս է թե մինուս ոլորտին։ Ինձ թվում է, մշակույթի նախարարը գոնե պետք է լինի անկուսակցական, չգիտեմ, բայց ժամանակին ինչ-որ հետո ասած ուզում եմ, չէ՞, հիմա ասում եմ չեմ ուզում։
Ես էլ չգիտեմ, ախը դա ես բան չի հասկանում։ Ծառուկյանները մեկ զբաղվում են քաղաքականությամբ, հետո չի զբաղվում քաղաքականությամբ։ Մեկ էլի չէ։ Դա ասում է պատրաստ եմ այդ ջը պատրաստ եմ, հետո պատրաստ չեմ։ Բարդ է իրանց հետ շատ։ Դե քանի որ ոչ մի նորմ չկա, նորմեր չկան բարոյական, մարդուն կարող է կողքեն քաղաքացիական ակտիվ քայլի մեջ, այսպես ասած, դաժե ես էլ չասեցի այդ բառը արդեն։ Հա, հետո ասեմ, դե լավ, ոչինչ, արի, էլի զասվում ենք վաղվանից։ Ու էլի ասենք էլի լավ լինի։ Ու հետ ես գիտեք, ուղղակի ես ապշած եմ, որ նա ես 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 շնորհակալություն եմ հայտնում, որ դուք դեռ ավելին դուք դե երիտասարդների համար էլ եք շատ լավ օրինակ ծառայում, ախր։ Հասկանում եք։ Ինչո՞վ օրինակ։ Ոնց թե, որ ինչպես կարելի է այդպես, ասենք, ապրել։ Ասենք երիտասարդներն ասենք, այնպես կարան, ասենք, առանց արժանապատվություն, առանց բան հանգիստ ապրել։ Հաջորդ հարցը, մշակույթի նախարարն ըստ ձեզ ինչպեսին պիտի լինի, օրինակ ինչ է կարծում ունի նա, արդյոք հին շենքերը քանդող կառուցապատողի ձեռքը բռնելու լիազորություն։ Հարցը հետոյի բնույթ է կրում, իհարկե չունի։ Հասմիկ Պողոսյանն էլ ասենք ասում էր այդ բանը փակ շուկան մի քանդեք, բայց քանդեցին, դե եթե ունենար ասենք ինչ որ տենց հասունություն կամ ունենար ինքնասիրություն կամ բան, ասենք դիմում կտար կգնար։ Բարձ, բայց չգնաց։ Այս մեկն էլ, ասենք, բարձա չի ունենա այդ լիազորությունները, բիզնեսի դեմ խաղ չկա։ Մանավանդ եթե այդ բիզնես հենց պետությունն է։ Դա համար ես չգիտեմ, եկեք տեսնենք, ասենք, վաղը, որ միսօր, որը մեր շենք քանդեն, ունենա այդ լիազորությունը, թե չի ունենա, ասենք, մա բանն են ուտում, չէ՞։ Տպարանի շենքը պայթեցրին։ Դե տպարանի շենքը հլը ուր ես, հեսա այրոպորտն են քանդելու, այդ դե տեսնենք, կագրաս, կիմանանք։ Իսկ ինչպեսին պիտի լինի մշակույթի նախարարն ձեզ։ Ինչ եք ուզում մշակույթի նախարարին, պիտի լինի էլի։ Պիտի լինի, ուղղակի։ Չէ, կարելի եմ դասել, որ ուրիշ ոլորտ չունենք։ Մշակույթի նախարարը պիտի լինի, նախ մշակույթ ունենա, այս մեկը ունի Փարքասո, այսինքն կուլտուրական մարդ է։ Հա, եթե կարողանա մի քիչ ղեկավար կառավարել, ասենք, տենց ինչ որ տենց։ Ինչը կառավարել։ Դե մշակույթը բերի ինչ որ կանոնավոր դաշտ, ասենք օրենքներ ստեղծվեն, թատրոնի մասին, կինոյի մասին, չգիտեմ, դրականությամբ դա օրգանա չէ, որ պետք է աշխատի, ասենք։ Այդտենց հարցեր կա, որ պետք է սարքվի։ Հիմա հաջորդ հարցը, ձեր կուսակցությունն այսօր քանի անդամ ունի, հումոր է թե ոչ, ընտրություններին մասնակցելու եք ձեր պատրաստակամությունը։ Դե արդեն ասեցինք, որ անդամները շատ են, ասենք, մեր։ Մոտավոր թիվ կա։ Ես կա անցյալ օրը 7000 հոգի ընդունվեց։ Այո։ Դա այդպես, բացի այդ էլ մենք մեր քարտերը չենք բացում, որովհետև հակա իշխանական այսպես հոսանքները շատ են երկրում, կտապալ են։ Այո, կտապալ են, այո, իսկ մենք մեր իշխանության հետ միասին գնանք դեպի ապահով Հայաստան։ Լավ, դուք ձեզ գնահատված զգում եք, եւ ինչ պետք է, ինչ է պետք, որպեսզի մշակույթի մարդը իրեն գնահատված զգա։ Չեմ մտածել, դա հարց չի եղել ինձ համար, գնահատված լինել կամ չլինել։ Ես արել եմ ինչ որ արել եմ եւ անելու եմ ինչ որ անում եմ։ Իսկ որն է այլ այդ գնահատված լինելը։ Ես ոչ չեմ կարող հասկանալ։ Աշխատավար ստանում եմ, ասենք YouTube-ում բլոգ ունեմ, հեռուստատեսությունում աշխատում եմ, թատրոնում խաղում եմ։ Կոչում ունեք։ Կոչում, կոչում չունեմ։ Կոչումով գնահատում են, օրինակ եթե ունենային։ Չէ, այդ հենց բան, Ռուբեն Ախվերդյանը կոչում չունի դու։ Դե, ուզում եմ հասկանալ, օրինակ մշակույթի մարդու համար կոչումները ի՞նչ հապողում։ Մեծաշխո ոչ մի բան, չէ, ոչ մի բան չի փող։ Առաջ տալիս է, դա սովետից եկած է շուսուն, այ իրականում։ Գնահատված լինելու։ Առաջ դա, ասենք, գնահատված լինել չէ, առաջ դա տալիս էր, չգիտեմ, պանսիոնատում հանգստանալու հնարավորություն, արտասահման մեկնելու պուտյովկա եւ այլն աշխատավարձին։ Ինչ որ ավելի, հիմա ասենք ժողովրդական արդի, ես վաղուց ժողովրդական եմ, էլի դե դրանից ժողովրդական ելնում ա։ Հիմա օրեր առաջ մեծ թափով հանրապետականացվող շուրջ 7000 քաղաքացիներն ըստ ձեզ քաղաքացիներին ի՞նչն է հրապուրել։ Քանի որ դուք իշխանամետ կուսակցություն եք կարծում, կարող եք քաղաքացիներին պետք է հարցնել, գիտեք ինչ, մեծ հաշվով եթե լրջանանք, մանավանդ երիտասարդներին են դիմում։ Կուսակցություն որևէ կարող է ընդունվել այսօր, մանավանդ իշխող կուսակցություն։ Չեմ ուզում վիրավորեմ, բացարձակ։ Կամ նա ով որ կարիերիստ է, կամ դեգեներատ է։ Հասկանում եք, որովհետև երիտասարդի մասին է խոսքը։ Երիտասարդը չի կարող իրան սահմանափակել ինչ-որ կուսակցական ինչ-որ բաներով։
Եթե ասենք 35-ից հետո է մարդ որոշում կուսակցություն ընդունել, ես դա հասկանում եմ, որտեղ արդեն ամեն ինչ արելա, հիմա ուզում է իր փորձը օգտագործի մի բան անի, բան եւալ կուսակցություն ստեղծի։ Դե ոչ բոլորն են միջով 35 ամեն ինչ անում։ Հա, դե ուրեմն ինչ պետք է ընդունել կուսակցություն, որ ինչ անես։ Չգիտեմ։ Դե ես է 35-ից հետո։ Այո, որը երիտասարդները։ Այո, երիտեփ չեք ունենալու։ Չէ։ Երիտեփ արդեն ունեն, լավ է։ Հա։ Ընձեզ բավական է։ Երկրորդը գիտեք ինչ։ Երիտասարդը պետք է լինի ուսում տենչող, ազատ, չգիտեմ, աննորմալ, լավ իմաստով, այդպիսի մեկը։ Եթե նա մտնում է կուսակցություն, ուրեմն իր շարիկը պակասա, հասկանում եք։ Կամ ինքը շատ հեռու տենց գնացող ինչ-որ պլաններ ունի, որ ինձ համար էլի ընդունելի չի։ Կամ հասկանալի չի։ Հա։ Կամ ուղղակի տենց խոտի նման այն չէ, այն։ Ովայ մալ հարապետական է անտու։ Չի այկե քակի անդամ, լավ է։ Չէ, մենք զտելու ենք։ Մենք ամեն մեկին չենք ընդունելու մեր ուսակցություն։ Ահա։ Լավ։ Հիմա նույն օկտատերը Լուսին են գրել է նախարարների ու վարչապետի հարապետական դառնալն ձեզ օգուտ կտա ժողովրդին թե վնաս։ Ոչ վնաս, ոչ էլ օգուտ, վնաս կտա այն, որ համակարգը չի փոխվում, այսպես թե այնպես, ուզում են հարաբերական լինեն, կարող են ինքն ուսակցունել գալ հարց չկա դռներս բացել։ Մալավան 35-ից բավել են։ Դա չի կարող ինչ-որ օգուտ կամ չօգուտ տալ։ Օգուտ չի տա, այնը վնասը, վնասել չի տա, ինձ թվում է։ Վնասել չի տա, որովհետև իրենք ինչ մենք այսպես թե այնպես կոլապսի ձգտող մի հասարակություն ունենք, որը որ շատ արագ, ասենք, ընկնում է, եւ գիտեք Շեքսպիրյան տրագեդիայի օրինակ ունենք մենք։ Ոնց է, ու Համլետը վերցնենք ամենահայտը, հա, տեսնում եք նա մի քայլ, հետո երկու քայլ, հերընդեից գալիս է, բզում է, ասում է, չէ, գնա, սպանի սրան, հա, տեսնում է մերը, ասենց, Պոլոնուսին է սպանում, պարզում է իր սիրածի հերն է, սիրածը գժվում է, եւ այլ, հետո ինչ է, ինչի է դա, եւ ուզում ես կանգնել եւ չես կարողանում։ Դու գիտեք, ասենք, կարծում եք իշխանությունը չի հասկանում, որ սա կոլապս է, որ սա գնում է դեպի անդուն, հասկանում է, բայց չի կարող կանգնի, վերջ, այս ամբողջ լոկոմոտիվը, այսպես դրա համար իրենք ձգում են, Մոսկվայից վարչապետ են բերում, հանձնաժողով, բան, ժողով են անում, համագումար են անում, լուրջ դեմքով, բան, էլի հույս են տալիս, եւ այլն, ձգում, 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 բայց ես դա սարսափով եմ ասում։ Սա գնում է դեպի անդունդ, ու սա կանգնեցնել հնարավոր չի։ Այդ կոլապսից հետո կլինի երևի թե արդեն ինչ-որ, չեմ, կատարսիսի նման մի բան, որ այն տեսեք 15 թվից հետո ինչ եղավ։ Ստեղծվեց ինչ-որ հարաբերություն գոնե, հա, մշակույթ զարգացավ եւ այլ եւ այլ եւ այլ։ Սա երկրորդ կոլապսն է լինելու եւ ես չեմ մտածում։ Դուք գնում եք այդ կոլապսի հետ։ Մենք այդ կոլապսի ժամանակ գոնե բարձ կդնենք, ասենք, որպեսզի ես մի քիչ փափուկ կգնեմ։ Իրականում ինչ որ ասեմ, մեծ ցավով եմ ասում, բայց դա անխուսափելի է, անխուսափելի է, որովհետեւ հիմա տեսեք, խոսում են կոռուպցիայի վերացման մասին, բան, հիմարություն ասենք, մեկ ու հույ իդիոտ չեք։ Ուրեմն դու ես ապուշի տպավորություն ես թողում։ Այո, ես կարող եմ, բայց ոնց է, ասենք նայեք, ասենք Նարինե Ղալեչյանի, նա ասենք կրթված, նորմալ լեզուներ իմացող աղջիկ է, ասենք ոնց կարելի ասենք ես մարդու խափել, ասել, դե հիմա նստենք, կոռուպցիան կվերացնենք ու կդզի, լավ կլինի ամեն ինչ։ Բա ով ատալու ձեր այս օլիգարխներին կբերենք օրինական դաշտ, ով ատալու ձեր մարիխուանայի փողը, ով արդելու դեզ համար զենք, ով է ձեր, ասենք, երեխեքին կամ եսի մինչ տանելու, ասենք, չգիտեմ, սովորելու կամ եսի մինչ, ով դուք ձեր այդ համակարգը հենց այդ է, ասում եմ, մենք հետից մեր դեմ կպայքարենք, ու հիվատ չէ կարա, ոնց կարա պայքարենք իդրը ձեր այդ, եվ ու չէ տեշնի, եվ իրաս թվում է մարդկանց 90% իդիոտ, ախրի իդիոտ չի, հասկանում ենք, մենք էլ բան չենք կարող անենք, եթե ինչ-որ մեկը կարող ասի այս տրագեդիան ոնց մենք կանգնեցնենք, ոնց անենք, որովհետև հալա զենքով էլ չի լինում, հասկացանք։ Ես ուսակցություն բացելով էլ չի լինում։ Ուսակցություն բացելով էլ չի լինում։ Փակելով ուզում ես հակ ստեղծեք, ուզում եք քակ ստեղծեք, ուզում եք հարաբերական ստեղծեք, կոլապսը ահավոր է վիճակը։ 35% ծայրահեղ աղքատ մի հատ մասսայա դեմները սոված, կապաղած, կանգնած, որ վաղ էլի զենք հավերցնելու։ Ու այդ զենքով էլ չի լուծելու ոչ մի հարց։
Զենքովա հարց լուծել։ Զենքով միշտ գնում են հալալ տղեկը զովում են մի քրիցին էլի գալի կայնումա տեղները։ Չտենցա չէ, միշտ։ Սա պատմությունն է դա ասա։ Մի խոսքով սարսափելի է։ Կոլապս, մի խոսքով։ Կոլապս է։ Ծովինար Նազարյանը ասում է քաղաքացիական ակտիվ քայլը չի վախենում, որ իր վրա ցեղ կշպրտեն նախընտրական արշավի ժամանակ։ Եթե հապավումս ասես, հապավումով է ասել, ես բացել եմ։ Այո, քակը չի կարող ցեղից վախենալ իրենից, ոչ, արխային չենք վախենում։ Արեգ Նազարյան, ինչու է ձեր հաղորդման ձևաչափն այդքան ջրիկ։ Չէ որ քաղաքացիական ակտիվ քայլին պինդ տղերք են պետք, բայց կրկին հապավումով է գրված։ Հա։ Լավ արծե, այդպես մանան, այս երկրորդ պլաստ ուրի։ Դե ես այդ երևույթի ջրիկ մասն եմ, ինչ ասեմ։ Ջրիկ ղեկավար։ Ծովինարը Նազարյանն ասում է, ինչ ճանապարհ է անցել քաղաքացիական ակտիվ քայլը։ Օ՜, շատ երկար եւ ես մի հատ ուրիշ հարց տամ։ Ասենք, երբ որ Վարշապետը ընդունում է մի անգամից մի օրում որոշում են ընդունվի հարաբերական կուսակցություն։ Այդ ի՞նչ կուսակցական ճանապարհ է անցել, որ ինձ թվում էր, ասենք անգամ Չիբուռաշկան հիշում եք, надо много хорошего сделать, чтобы стать пионером. Այսինքն դու միշտ պետք է ճանապարհ անցնեիր, ինչ որ բան անեիր, ինչ որ չընդունեին քեզ, միատել խնդրեիր, ասեն չէ, դու դա անգամ կոմունիստ ասենք անցնելուց, եկ ի՞նչ եղավ որտեղ տայում մի անգամից սաղը ծնվազեցի, տենց 7000 հոգի։ Այ այդ 7000-ը տենց մի ուրիշ ձևի տենց սաղը պատրիոտ էի, ուզում հայրապետական էի դուք, հա, ասեն սաղը հայրապետական հարաբերական հայրապետական կուսակցության կարելի է ասել, հա, դրա ի՞նչ էի խոսում, հա, ի՞նչ ճանապարհ եք անցել, այս ճանապարհը անցել, հենց այդ ճանապարհներ անցել են, հա։ Արամ Թորոսյան, բարի օր, հարգելի պարոն Դանիելյան, խնդրում եմ նշել սկզբունքային տարբերությունները եւ նմանությունները քաղաքացիական ակտիվ քայլի ու ՀՀԿ-ի միջեւ։ Ես ասացի, մենք միաձուլվելու ենք, մենք ոչ մի սկզբունքային տարբերություն չունենք, մեր իշխանության ցավը տանենք, մենք միշտ ձեր կողքին ենք։ Եկ կարելի է մտածել առանց քաղաքի բան եք արել այսքան տարի։ Էլ մենք եղել ենք, կողքից եղել ենք հող։ Հասկանում եք, դրա համար մենք էլի կլինենք։ Եվ գիտեք, ես մենք ուզում ենք բոլոր կուսակցությունները միավորենք։ Ասենք լավ գնե բեկենել գար մեզ մոտ, որտեղ էլի առանձնան։ Դե լավն է էլի, ասենք, ինչի որնա, կուզենք։ Էլի տեղ կուսակցություններ կա, անունները չեմ հիշում, չոր տենց։ Այ, մինչև ընտրությունները ժամանակ կա անունները հիշելու, սովորելու։ Հա, 79 հատ են, հա, հիշեք, մենք 80-րդ ենք։ 80-րդը։ Սերգեյ Հայրապետյան, պարոն Դանիելյան, ինչ կանեք, եթե 7000 մարդ միանգամից ցանկություն հայտնի անդամակցել ձեր կուսակցությանը։ Միանգամից իրենց բան կանեմ, կհրաժարվեմ ընդունել, որովհետև մենք 7000-ից ավել ունենք։ Կուսակցող կարող է բանը, ինչա, բոյախանի կարասնա, ինչա սաղը տնթովը, գնացեք ուրիշ կուսակցությունը, մենք սաղին պետք է ընտրենք, այդ 7000-ը պետք է ինտերվյու ասեն, կոլոկվիում, բան եւ այլն, այսպես, հետո կամած-կամած։ Չեք ընդունելու, այսինքն որ իհարկե ոչ, այնքան հեշտ չի։ Ուրիշ կուսակցությունների 7000 հակականելու համար։ Հա, այդ ուրիշ։ Պետք է ահագին մեծ քաղաքական ճանապարհ անցնենք իրենց։ Հասկացա։ Այս ստիս կուսակցությունները նման չէ, մի օրում դուջի 7000 հոգի կարող ընդունեն։ Տես չի օր։ Տես չի։ Ալեքսանդր Սողոմոնյան, պարոն Դանիելյան, եթե դա կատակ չէ, ապա մի արեք նման բան, դրանով դուք միանալու եք այն կեղծ ուժերին, որոնք կլղոզեն ընդդիմադիր դաշտի ձայները ու 5%-ից ցածր գտնվող ձայները համամասնականորեն կանցնեն ՀՀԿ-ին ու նրա արբանյակ կուսակցություններին, ինչպիսիք են նշել է այստեղ մի քանի կուսակցություններ, եւ ասում է կլինի այն, ինչ եղավ Գյումրիում, մի հեշտացրեք ձեր գործը գործող իշխանության համար։ Լավ։ Լավ խորհուրդ է։ Լավ։ Ընդամենը։ Չեմ անի։ Դե որ դու ասում ես, սիմա։ Ես կներես, չեմ անի։ Կնստեմ տուն ջայնամ առանց ինձ դու յոլա այդ։ Բայց գուցե լուրջ խորհուրդ էր տալիս մարդի իսկապես։ Ես լուրջ պատան։ Դու ես քան ժամանակ խոսում ես նարաջա։ Դու մի հատ անլուրջ բան լսես։ Ոչ։ Ա չեմ ռիջ։ Լավ, Սևակ Սոֆիա Կիրակոսյան։ Ինչ։ Սևակ Սոֆիա Կիրակոսյան։ Լուրեր են պատտվում, որ շուտով հիմնվելու է քաղաքացիական ակտիվ քայլի երիտեվ, ցնցող երիտասարդ ռազմիկներ։ Սա եթե հապավումով ցեր, հա, օքեյ։ Գիտեմ, դա մեր նախաձեռնությունն է, ճիշտն է, սա չգիտեմ թե որտեղից է դուրս եկել այդ փակ ինֆորմացիան, այ տեսնում եք, քաղաքի մեջ ուրեմն կան նաև մարդիկ, ովքեր որ ինֆորմացիան ուզում են։ Սա Արմանի կերած քաղաքացիական ակտիվ քայլ։ Սուլեյմանյանը նկատի ունի։ Այո, երիտասարդ ռազմիկների ռազմավարություն դեր պետք է, այսպես ասած, մշակվի այդ ցերը։ Հետո նոր այդ ինչ որ ասեցա։
Հիմա ասում է բլտուզայումը գրում է, որ քաղաքացիական ակտիվ քայլ կուսակցությունը կենտրոնական կառավարչական մարմինը կոչելու է ծայրագույն ազգային կոմիտե։ Ծակ, օքեյ։ Ճիշտ են այս լուրերը։ Չէ, դա այդ լուրերը մի փոքր չափազանցված են, այո։ Ռուս Անուկ, ուղղակի ասեք, որ ուղղակի ասենք, որ պաշտում է, քարտակարգ դերասան է, հրաշալի մարդ։ Սա գնահատական էր։ Դες բաներ մի կարծես, ես ամաչում եմ։ Գիտեք, այ մի բան էլ ասա։ Մի բան էլ, չէ, մի կարծես։ Մի բան էլ, այ անցավ ՀԿ-ի ժողովը։ Էս մի երկու դրվակ նայեցի։ Կարող եք ասել, ինչով է տարբերվում սովետական միության այդ երկար ու ձիգ համագումարներից, երբ որ բոլորը ծափ էին տալի եւ իրար գովում։ Կամ Հյուսիսային Կորեայի, ասենք այդ որ ժամերով, բանը։ Գիտեք, եթե ինձ լինում է փողոցում, բռնում են, ասեն, լավ խոսքեր են ասում, ես ասում եմ, մի քիչ նեղվում եմ։ Չգիտեմ, կարող եմ մշակ գեղցի եմ, չգիտեմ ինչ եմ, նեղվում եմ։ Եթե ասեմ, նարինե ուսենք, ասենք, հա քեզ շատ դիֆերանտ եմ, մարդ էս էլի կա լավ էլի, յո շվերչաս սուլա, հասկացանք, հա։ Չէ, արդյոք ոչ չեք նեղվում արա։ Օրինակ ոնց չի նեղվում, ասենք, կուսակցության ղեկավարը, երբ որ սկսում են դիֆերանտներ երկել, ասել կամ ամբողջ կուսակցության, ասենք, այդ ապարատը, որ եթե դուք չլնեք, իրականում գիտեք ինչ գործեր ենք մենք անում, բան։ Եթե անգամ արել եք, չեմ ասում չեն արել, չեմ ասում երկիրը քանդվել է, էկոնոմիկա չկա, ապրելան պատերազմը մեր թուլության պատճառով եղավ, այդքան մարդ զոհվեց, այդքան մարդ արտահանվեց, այդ չեմ ասում, դկաց, ամենալավն եք։ Արա, բայց որ դես կայնում գովում են, դուք ոչ չեք զգում ձեզ։ Զուտ մարդկային հարց բանի վրա է ես, հարթության վրա է։ Զուտ մարդկային հարց։ Նազարբայևին տեսար ինչ էին անում։ Ես ին փողոց անուն բան տենց կծնել բախը ու այդ ման конечно всем очень приятно слышать дегенератам приятно слышать эти слова кретинам приятно слышать эти слова հասկանում եք նորմալ մարդը չի կարա իր մասին այդքան լավ բան ու հիվանդ չէ կարա լավ բարգացակ Արա Պետրոսյան, ես ուզում եմ դառնալ քաղաքացիական ակտիվ քայլի մատաղ սերնդի հետ կապերի կոմիտեի նախագահ կամ քաղաքացիական ակտիվ քայլի գերագույն մարմնի վարչության անդամ կամ գոնե քաղաքացիական ակտիվ քայլի ծայրագույն պատրիարք ինչից սկսեմ ծայրագույն պատրիարքից սկսեք լավ կլինի եւ խնդրեմ ինձ նամակ գրեք մենք դες անպայման կընդունենք բայց ինչի նամակով ուսը գա ձեր գրասենյակ գրասենյակ կամ մտեք մեր կայք քայք էջ www.kak.com Կարեն Հարությունյան, չեք վախենում կեղտոտվել մտնելով քաղաքականության մեջ։ Էլի եմ ասում, հապավումս մի հատ նայեք։ Չեք վախենում։ Հովհանես Սարգսյան, դուք ծանոթ եք Մեդիամաքսի կազմակերպած Իմ կինն իմ ընկերն է մրցույթին։ Ինչ կարծիք եք դրա մասին։ Իմ կինն իմ ընկերն է։ Այո։ Ուրիշի կինը քո ընկերը չի։ Դե, այդպես է։ Իմ ընկերն իմ կինն է։ Իմ կինն իմ ընկերն է։ Իսկ դա իմ ընկերն իմ կինն է։ Իս դուք կգրեք այդ թեմայով։ Իմ ընկերն իմ կինն է, թե իմ կինն իմ ընկերն է։ Չէ, իմ կինն իմ ընկերն է, մի շեղեք, հենց այդպես է, իմ կինն իմ ընկերն է։ Կգրեք այդ թեմայով, մրցույթին կմասնակցեք։ Օրինակ նկարագրեք ձեր կինը, ինչպես է ձեր ընկերը։ Եթե ավելի երկար, իմ կինն իմ ընկերն է, բայց մեկ-մեկ հետը քնում եմ։ Չեղավ, ընկերների չեն արում։ Ինքը մարդել ընկեր ընկեր ոչ թե զանգակ։ Կգրեք այդ մրցույթին կմասնակցեք։ Ես հալավ կկանգնեմ մասնակցեմ։ Իսկ կարծիքը ինչպիսին է։ Ինչ կարծիք պետք է լինի, վայ, հիվանդ են այդ մարդիկ։ Իմ կինը մնգերնա ո՞րն է, այդ քեզ բան, այ ինգերս այդո։ Բա ուրիշ ինգերը չի, կտա բլուխը գջար թե մարա, ո՞նց է կարողա ուրիշ ինգեր։ Պարզա։ Բա։ Հենց տենց է կարելի ասենք։ Սկսել առաջին տողը։ Մի անգամից կտա բլուխը գջար թե, բայց իմ կինն իմ ինգերն արա։ Դա բայ Լավ, գրեցիք արդեն։ Հիմա Ծովինար Նազարյան, իսկ դա ճիշտ է, որ քաղաքացիական ակտիվ քայլը սկսել է բանակներով ընտրակաշարք բաժանել, իսկ ինչ է բանկաներով, իսկ ինչ է բանկաների մեջ, եթե գաղտնիք չէ, բանկայով ընտրակաշարք։ Չէ, մենք ընտրակաշարքին դեմ ենք այնպես ինչպես իշխող կուսակցությունը, մենք անպայման ասենք, դա ասենք, ընտրակաշարքը ո՞րն է, ամոթ չի, բայց մեր երկրում ընտրակաշարք կա ժողովուրդ, ինչի մասն եք խոսում։ Բայց որ բաժանեիք, ինչ կբաժանեիք որպես ընտրակաշարք, հա։ Չի բաժանի։ Չէ, չէ։ Եմ մենք դեմ ենք այդ ամեն ինչին։ Ընտրակաշարքը դու գիտեք մարդիկ հերթ են կանում, ուզում են դառնան քաղաքի անդամ։ Էլ ինչ, ինչի մասին է։ Ընտրակաշարք։
ինչ ընդրակ աշխարհի խոսք մասին է խոսքը, հիմա կմտնենք ազգային ժողով, կոալիցիա կստեղծենք, բան էսպես եւ կաշխատենք ի օգուտ մեր իշխանության։ Շատ լուրջ եք տրամադրված։ Իհարկե, չի երևում։ Երևում է։ Վահե Գևորքյան, արդյոք քաղաքականացնում եք ձեր կողմից նոր կուսակցություն հիմնելը։ Քաղաքականացնում եք։ Այո։ Արդյոք քաղաքականացնում եք ձեր կողմից նոր կուսակցություն հիմնելը։ Չէ, չեմ քաղաքականացում, ասած մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, եթե հանգարց ընտրվենք։ Մենք քաղաքացիական։ Քաղաքացիական ենք լինելու, որտեղ ասենք այդ աշխատավարձները, որ ի դեպ դուք որպես աշխատող աշխատում եք եւ տալիս եք ազգային ժողովին, այդ իրական իրաց այդ փողը պետք չի։ Իրանք մի քփող ունեն, հա։ Իրական այդ փողը պետք է, ասենք, չփոշիանալ մեր, այսպես ասած, ռեսուրսները, առանց այդ էլ սակավաթիվ ռեսուրսները, դա մեր վարչապետի խոսքն է, մենք քանի որ էլի իշխանական ենք, էլի մենք ցիտում ենք մեր, այսպես ասած, մռահ վիրաններին։ Հիմա ասում է օկտատորից մեկը, իսկ ինչ արժե հեղափոխությունը։ Ինչ արժե հեղափոխությունը։ Հեղափոխությունը միայն արյուն արժե, լիտրերով։ Լիտրերով արժե։ Այո։ Facebook-ի YouTube-յան էջում սոսը գրել է, մենք մեր ձայնը տալու ենք քաղաքացիական ակտիվ քայլին։ Իսկ ովքեր են մեր հետ։ Հիմա եթե մեծ բանակ կազմվի, ի՞նչ եք անելու։ Հրաժարվելու եք, ասելու եք մի դիմեք։ Ինչի՞ պիտի հրաժարվեմ։ Մեծ բանակ կազմվի, գնանք մտնենք խորհրդարան, ահագին փող է, կաշխատենք այդ փողը, կուտենք մի քիչ այդ փողը, մի քիչ է կտանք սրան-նրան, ի՞նչ վատա որ։ Ասենք դու կարծում ես այնտեղ ավել լուրջ գործեր արվում։ Չէ, գոնե մի օգուտ կտանք։ Լավ չի։ Ну, եթե որոշել եք, երբ եք գրանցվելու կուսակցությունը որպես այդ հարցերը Արման Սուլեյմանյանն է տնորինում։ Ես որպես այսպես բան PR մենեջեր, PR մենեջեր եւ այսպես ասած Քաքի վեաժողովի բանը նախագահ, այո, Քաքի նախագահ եմ ես։ Արմանը դա մեր մոզգն է, նա Տրոցկին է, հասկանում ես, այդ տանը ինչի։ Ես դա Լենին եմ, քինեմ քեշք խոսեմ բամը, իսկ Արմանը դա մի ուղեղ է պարոն Սուլեյմանյանը, որը որ իարգի այդ ամենը կձևակերպի եւ կտանի մեզ դեպի լուսավոր Հայաստան ապագա։ Ռուզան Գրիգորյան, ի՞նչ է պետք քաղաքացիական ակտիվ քայլի երիտեւ նախագահ դառնալու համար։ Կարճ ասած, երիտ քակ։ Չէ, մենք ասենք մենք երիտասարդներին չենք ընդունում։ Երիտասարդները ունեն արդեն իրենց տեղը, թողնան ընդ Հմմ 700 հոգի ընդունվելա, չէ՞։ Հաստատ մեջից 7000 դրանից 7000-ից 8000-ը երևի 7000-ն է։ Չէ, մենք ընդունում ենք 35-ից հետո, մեր մոտ այդպես ցենզ կա, որ որպեսզի ասենք հասուն քաղաքականներ լինեն։ Ուսումնական կենտրոն Սիմոնյան, քաղաքացիական ակտիվ քայլը այնքան մաքուր է, ասում է, որ պետք չի քաղաքացիական ակտիվ քայլի մեջ մտնի։ Հա, դա մախ բան է, մախտան, հա, շտակալիսն, այո, մաքուր է։ Հիմա այսքան մարդ Facebook-յան օգտատերերից հարցեր էր գրում, ոմանք ասում էին, որ պատրաստ են անդամ դառնալ քաղաքացիական ակտիվ քայլի։ Այ հիմա այդ մարդիկ ձեզ նայում են, ուր գան, մտնեն կայք, ձեզ դիմեն, գրեն։ Մտնեն կայք, մտնեն կայք, մտնեն Արման Սուլեյմանյանի մոտ, մտնեն Սերգեյ Դանելյանի մոտ։ Որպես Քաքի նախագահ, որպես ես կդակցեմ, կասեմ ինչ անել, ինչ չանել, այո։ Եվ վերջին անգամ հաղորդումն արդեն ավարտվում է, հիշեցրեք ինչով էր զբաղվել ու կուսակցությունը եւ որն էր ձեր միակ գլխավոր, միակ նպատակը։ Կուսակցությունը, եթե որոշի իհարկե կմասնակցի 2017 թվականի ընտրություններին, դեռ չեք որոշել։ Չէ, որոշել ենք, բայց ոմանք ես չեմ որոշում, այլ դեմոկրատիա։ Այո, այո։ Եվ մենք, այսպես ասած, կընդունվենք բան, մեր ազգային ժողով քվերկություններին արձապես չենք մասնակցի, մեկ-մեկ կոճակներ կսխմենք, ասենք, այնպես երբ որ ուզենանք, աշխատավարձը կմսխենք, կուտենք, կլափենք, բայց ոչ ամբողջը, ի տարբերություն ոմանց, կսահմանենք, ասենք, կեսը կտանք, չգիտեմ, որևէ կարիքավոր մարդու։ Մեր թիրախային, ասենք, խմբերը դա Քաղցկեր ու Հիվանդներն են, կալանավորների ընտանիքները, Բերիք այդքան, այլ շատ բան չասեմ, էլ թե։ Իսկ ընդհանրակարգին ծանոթ եք, որ պիտի գնաք, գրանցվեք, X թվով անդամներ պիտի ունենաք, այդ բոլորը պիտի ներկայացնեք եւ ի վերջո վերջնաժամկետ կհասցնեք։ Հա, հասցնենք։ Այսինքն երբ էլ ուզեք կարող։ Հա, երբ ուզենք այս բան։ Մենք միջև ինչքան ուզեք խփել ենք միջև։ Հա, ոչ մի խնդիր չունի։ Գրիգոր Մանուչարյան, ենթադրեք ձեր կուսակցությունը անցնում է ազգային ժողով եւ ունենում եք մեծամասնություն ու ստանում եք վարչապետի պաշտոնը, ձեր առաջին քայլը։ Առաջ քաղաքացիական ակտիվ քայլ։
Առաջին քայլը, եթե վարչապետի պաշտոն ստանամ, ինքնասպան կլինեմ։ Այդքան անում եք դրա համար։ Չէ։ Գիտեք ինչ, եկեք առաջ չանցնենք պատմությունից, եթեներով պատմության մեջ չեն խոսում։ Ամեն քայլը ունի իր հաջորդ քայլը։ Թույլ տվեք մեն քար այլ քայլ առ քայլ, փուլ առ փուլ, կամած կամած գնանք առաջ, հասկանում եք։ Եվ չանցնենք այդպես, պրոգնոզը չանենք։ Մաքսիմ Սարգսյանը գրքի նույն հարցն է տալիս. Սերգեյ ջան, ո՞նց կարանք անդամագրվեն քաղաքացիական ակտիվ քայլին։ Համարենք, որ արդեն անդամ եք, եթե 30-ն անց եք։ Եթե ցանկություն ունեք։ Եթե ցանկություն ունեք, դիմեք Արման Սուլեյմանյանին եւ Սերգեյ Դանիլյանին, մենք ձեզ անպայման Մաքսիմ Սարգսյանը երիտասարդ ակտիվիստ է ու ես եթե իրեն հիշում եմ 30-ն անց չէ, ուրեմն չի կարող գալ։ Ես չեմ հիշում։ 30-ն անց չէ, ես եմ հիշում։ Հա, դե լավ, նա կնի այսպես ուղակի տենց վոլոնտյոր։ Կամավոր որպես։ Կամավոր։ Հա, այսինքն կուսակցությունը կամավորներ էլ է ունենում։ Հա, իհարկե, բայց իհարկե։ Իսկ ինչ են անելու այդ կամավորները։ Կամավորները։ Այո։ Նույն երի թևի գործունեությունը։ Չի դեռ այն կուսակցություններում։ Ինչ են անում, ջուր կբերեն, թերթ կբերեն, մեկ-մեկ թերթը կճմրթեն տարբեր նպատակների համար։ Ինչ են անում, ասեն կամավորները կուսակցություններում։ Այդ կան են, ընդրակաշար կբաժան, բայց ու չպետք է ասեիք։ Հա։ Դուք չպիտի անեք այդպիսի բան։ Իսկ կամավորներն ունակ աշխատավար չեն ստանալու, չէ՞։ Իսկ մյուսները կուսակցության անդամները ստանալու են։ Եթե ընդունեն ազգային ժողով, բա ո՞նց են կանոն։ Բա ո՞նց, բա Պաստանան, բա առանց դրա ո՞նց կլինի։ Ճիշտ է, մենք ասում ենք, բոլորս պրոֆեսիոնալներ են, գիտարբերություն ասենք ազգային ժողովն ուսած 90%-ի, որովհետև իրանք ոչ մի մասնագիտություն չունեն եւ ապա եթե չներ ազգային ժողովը, ասենք ինչ։ Զբաղվում իրաց բիզնեսով երևի, դա էլ պրոֆեսիա չի, բիզնեսը։ Մենք ասենք մեր աշխատավարները ստանում են, դրա համար դրից կարանք մի քիչ հատկացնենք, այսպես ասած, ընդհանուր բարի նորմալ գործերի։ Եվ դա կլինի ազգային ժողովի միակ ճիշտ գործառույթը ըստ ինձ։ Ասենք անցակ ազգային ժողով, առաջին օրենք-օրենքի նախագիծը ո՞րն է լինելու, որ դուք կներկայացնեք կամ մենք չենք ներկայացնում։ Մենք ինչ որ հայեր են ասելու, ասելու ենք այո, սխմենք։ Բայ։ Բա ո՞նց։ Բա չեք ունենալու ձեր։ Ես ասացի, որ մենք իրանց հետ ենք, չէ՞։ Հա, գոնե ձեր։ Ու չեմ ուզում ասեմ, դա գաղտնիք է դա։ Այսինքն անակնկալ կընտրեք, կտեսնեք առաջինը որը կլինի։ Այո, դուք տեսնեք։ Հիմա որ ասեմ, ասենք, հետո չանեմ, ոնց որ սաղ ասում են։ Բայց ես չեք թքի երեսից։ Ավելի լավ ես չասեմ, հետո անեմ, հետո բան։ Ինչ կլինի։ Չասեմ, կանեմ, հետո կտենաք, էլ տենց ավելի լավ, չի։ Հա։ Հա, էլի։ Իսկ անդամավճարը ինչքան է լինելու կուսակցության, եթե ուզում են անդամակցել։ Ամեն կուսակցությունում անդամավճար կա, չէ՞, մարդիկ X գումար են հավաքում, այո։ X գումար կլինի, շատ քիչ, ձեր գրպանի համար առանձնապես զգալի գումար չի լինի։ Բայց կլինի գումար։ Բայց կլինի, իհարկե կլինի։ Բա առանց գումարի կուսակցությունը ո՞նց ապրեն։ Գրիգոր Մանուչարյան, ի՞նչ լոզունգ ունեք։ Առաջարկում եմ հետևյալը՝ աղբից դեպի քաղաքացիական ակտիվ քայլ։ Չէ։ Ես մենք մեր լոզունգները ունենք, քաղաքը մեր ապագան է, միասին քաղաքի հետ դեպի լուսավոր Հայաստան։ Դա է մեր լոզունգը։ Տալապայների կստեղծվեն տարբեր լոզունգներ։ Տարբեր լոզունգներ։ Լավ, շնորհակալ եմ, հաղորդումն ավարտվեց, հարցերը գուցե շարունակվեն, բայց կարծում եմ, որ օգտատերը, եթե հետաքրքրված են նորաստեղծ կուսակցությամբ, կարող են ձեր հենց Facebook-յան էջին գրել կամ իհարկե Միծ անաբերնեք, միծ անաբերնեք, ասենք այդ քաքի մասին հարցերով մեր սիրելի ստուդիան, ասենք կարող եք ինձ գրել, ես կպատասխանեմ սաղին սիրով։ Շնորհակալ եմ։ Հաղորդումը վարեց Նարեն Եղալեչյանը, մեր հյուրներ Սերգեյ Դանելյանը, ով ասում է, որ իր նորաստեղծ քաղաքացիական ակտիվ քայլ կուսակցությամբ պատրաստվում են 2017 թվականի խորհրդանական ընտրություններին մասնակցել։ Հաջողություն, կհանդիպենք մյուս երեքշաբթի։